Representatives of various government ministries, Կառավարական տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչներ հարգարժան, members of the embassy staff that are here, դեսպանության աշխատակիցներ այստեղ ներկա գտնվող, which include several former Peace Corps volunteers, որոնց շարքում մի քանիսը նախկինում եղել են խաղաղության կորպուսի կամավորներ, Charles, Jim, members of the Peace Corps staff here in Armenia, Չարլզը, Ջիմը այստեղ խաղաղության կորպուսի աշխատակազմի ներկայացուցիչներ, but most of all, the volunteers that are here today and their host families. Եվ իհարկե հարգարժան կամավորներ եւ նրանց հյուրընկալած ընտանիքներ։ I am very honored and very pleased to be with you today. Ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ լինել ձեզ հետ։ And let me be among the first to congratulate you on completing your 12 weeks of intensive pre-service training. Թույլ տվեք առաջիններից մեկը լինել, ով կշնորհավորի մեր կամավորներին 12 շաբաթ տևողությամբ նախապատրաստական փուլը ավարտելու առիթով։ Peace Corps volunteers contribute significantly to the American mission in Armenia, and as we heard from Charles, to building real ties between the Armenian and the American people. Խաղաղության կորպուսի կամավորները մեծ ներդրում են ունենում Միացյալ Նահանգների առաքելությունը Հայաստանում իրականացնելու հարցում եւ ինչպես Չարլզը նշեց, նրանց դերակատարումը առանցքային է անձնական կապերի հաստատման ասպարեզում։ It is true, and you are going to hear it often. You are in some sense the real ambassadors of the United States in this country. Դա ճշմարտացի է եւ դուք հաճախ կլսեք այս արտահայտությունը, դուք իրավամբ Միացյալ Նահանգների դեսպաններ եք այստեղ Հայաստանում, շատ ու շատ առումներով։ You will engage, you will impact, you will have an influence on average Armenians that will exceed far anything I or anyone at this embassy will achieve in our short tours here. Դուք կշփվեք, ազդեցություն կունենաք շարքային հայ քաղաքացիների վրա եւ այնինչ դուք կանեք, դա շատ ավելին է, քան կկարողանային անել ես կամ իմ մյուս գործընկերները մեր պաշտոնավարման կարճ ժամանակահատվածում։ But let me tell you something else that I know. After spending 25 years off and on involved in Armenian affairs and being in touch with this country, Ես մի բան եմ ուզում նշել, Հայաստանի հետ կապված հարցերով շուրջ 25 տարի, եթե ոչ մշտապես այլ ժամանակ առ ժամանակ ես զբաղվել եմ եւ միշտ իմ ուշադրության կենտրոնում են եղել դրան։ You are representatives of a great power in the world, a great power in this part of the world. Դուք կամավորներդ այստեղ ներկայացնում եք հզոր գերտերության ներկայացուցիչներ եք։ But you have the privilege of living and working for a brief time in a great nation. Բայց ձեզ պատիվ է վերապահված, որ կարճ ժամանակ դուք ապրեք մի հզոր պետությունում։ The Armenian nation, with its tragic but deeply inspiring history, its rich culture, its ability to exist peacefully between two worlds of East and West. Մի երկիր, որ ունի հարուստ պատմություն, ողբերգական պատմություն, մի երկիր, որ կարողացել է գոյատևել արևելքի եւ արևմուտքի միջև անընդհատ բախումների պայմաններում եւ գոյատևել։ You are going to find a tough-minded people, a warm and embracing culture, and most of all, I think you will just a bit lose your heart to this place. Եվ դուք կհանդիպեք մարդկանց, ովքեր սառը դատողություն ունեն, դուք կհանդիպեք, կբախվեք գեղեցիկ մշակույթի հետ, եւ ես կարծում եմ, որ այստեղ գտնվելու տարիներին ձեր սիրտը նաեւ մի մասը կնվիրեք այս երկրին։ I envy you experiencing that, and I envy you having the chance to represent the best of America to this great country. Ես նախանձում եմ ձեզ, որ դուք ունեք այս հնարավորությունը, եւ ես նախանձում եմ, որ ձեզ է վերապահված Միացյալ Նահանգները այստեղ ներկայացնելու այդ մեծ պատիվը։ Before I move to the heart of the event, the oath, I'd like to address the host families that are in the audience. Եվ մինչ մեր այսօրվա միջոցառման բուն մասին եւ հնակալությանը անցնելը, ես ուզում եմ մի քանի խոսքով դիմել մեր հյուրընկալող ընտանիքներին, ովքեր այստեղ ներկա են։ I am very well aware of the great effort that our families have made to make the volunteers feel at home
and to become a member of an Armenian family. Ես գիտեմ, թե դուք ինչպիսի մեծ ջանքեր եք գործադրել, որպեսզի մեր կամավորները ձեր հարկի տակ իրենց զգան ինչպես տանը եւ դառնան հայկական ընտանիքի անդամ։ And I want to personally and on behalf of the US government say, Snorakalatun, thank you to those families. Եվ անձամբ իմ անունից ու Միացյալ Նահանգների կառավարության անունից ձեզ այդ հյուրընկալող ընտանիքներից ես ասում եմ շնորհակալություն։ And I'd like everyone to join me. So, to the future volunteers, the currently serving volunteers in the audience, on behalf of the embassy, on behalf of the US government, on behalf of your country, thank you for all your service and the service that you're about to begin. Ապագա կամավորներին, արդեն իսկ կամավոր ծառայողներին, Միացյալ Նահանգների դեսպանությունից, Միացյալ Նահանգների կառավարության ձեր ժողովրդի անունից շնորհակալություն եմ հայտնում։ Nothing better represents what our country stands for in the world and what we want to achieve here in Armenia than all of you and what you're about to begin. Ոչինչ ավելի լավ չի ներկայացնում մեր երկրի ջանքերը, մեր նպատակները, քան դուք եւ այն քայլերը, որոնք դուք պատրաստվում եք իրականացնել։